Ռուսական ռոք երաժշտությունում հայերը նկատելի հետք են թողել։ Մաշինա վրեմինի, Ցվիտի, Կրիմատորի, Չորնի կոֆե, այս շատ հայտնի խմբերը իրենց փառքով նաև հայերին են պարտական։ Հրճակավոր կինո ռոք խումբն էլ գուցե չդառնար ռուսական ռոքի լեգենդ, եթե այդ կոլեկտիվի երկրորդ դեմքը մեր հայրենակիցը չլիներ։ Յուրի Կասպարյան, ռոք երաժիշտ, գիտարահար, լեգենդար կինո ռոք խմբի նախկին անդամ, Ռուսաստանի լավագույն ռոք գիտարահարներից մեկն է համարվում։ Յուրի, պատմեք ձեր տոհմածարի մասին, նկատի ունեմ տոհմածարի հայկական ճյուղերը։ Հայրս, Դմիտրի Ռաֆայելովիչ Կասպարյանը ականավոր գիտնական էր, միկրոկենսաբան, հայտնի մասնագետ էր, իսկ պապս Ռաֆայել Միխայելովիչ զոհվել է պատերազմում, երեք եղբայր են եղել ու երեքն էլ տարբեր ազգանուններ են ունեցել։ Պապս Կասպարյան էր, նրա ավակ եղբայրը Կասպարյանց, իսկ մյուս եղբայրը Կասպարով։ Իսկ որտեղից էին իրենք, Պիտեր, որտեղից էին եկել։ Դժվարանում եմ վստահ ասել, բայց եթե չեմ սխալվում, մինչև այդ ապրել են Արմավիրում, իսկ թե այնտեղ Հայաստանի որ նահանգից են տեղափոխվել, չգիտեմ։ Տանը այդ մասին չէին խոսում։ Գիտեմ միայն, որ պապիս մայրը հայ չի եղել, չերքեզուհի է եղել։ Պապս պատմում էր, որ հայրը իր հարսնացուին փախցրել էր։ Ծնողները դեմ են եղել նրանց ամուսնությանը ու նախապապս իր ապագա կնոջը պարզապես առևանգել է։ Դա, եթե չեմ սխալվում, Մայկոպում է եղել։ Ղարաբաղի հետ կապված էլ արմատներ ունեք, կարծեմ։ Վստահ չեմ կարող ասել, բայց ինչ որ նման բան հորիցս լսել եմ։ Դուք որքան գիտեմ Ղրիմում եք ծնվել, այնտեղ ինչպես հայտնվեցին ծնողները։ Այո, մայրս այն ժամանակ Ղրիմում էր սովորում, իր տատիկն էր այնտեղ ապրում, այդ պատճառով էլ որոշել էր այնտեղ ծննդաբերել։ Մայրս էլ է գիտնական, բույսերի մասնագետ է։ Ծնողները դեմ չէին լինի, եթե դուք գիտությամբ զբաղվեիք։ Մայրս նաև շատ էր ուզում, որ ես երաժիշտ դառնամ, ինձ տվել էր երաժշտական դպրոց, որտեղ ես բարեհաջող սովորել եմ 7 տարի։ Թավ ջութակի բաժնում էիք սովորում։ Այո, դասական երաժշտությամբ էի տարված, իսկ հետո նախասիրություններս կտրուկ փոխվեցին ու սկսեցի ապրել ռոք երաժշտությամբ։ Հեծանիվս փոխանակել էի ռոք երաժշտության մի քանի ձայնասկավառակների հետ, գիթարեի գնել։ Ինչ էիք լսում այդ ժամանակ, Բիթլս։ Լսում էի ռոքից այն ամենը, ինչ խորհրդային միությունում էր թողարկվում ճկուն ձայնապնակներով։ Փող շատ չունեի Արտասահմանյան ձայնապնակներ գնելու համար։ Դպրոցում սեփական ռոք խումբ ունեիք։ Կարելի է այդպես ասել, բայց մեզ ռոք խումբ կոչելը մեծ կոմպլիմենտ կլիներ։ Փորձում էինք գիթարի լարերից ինչ-որ ձայներ ստանալ, հիմնականում ապարդյուն, բայց մեկ-մեկ ստացվում էր, նույնիսկ դպրոցի ավարտական խնջույքի ժամանակ ենք նվագել։ Այդպես սկսվեց ռոք երաժշտի իմ կյանքը։ Յուրի Կասպարյանը սկսել է ռոք նվագել 70-ականների վերջին։ Ուսանողական մի քանի խմբերում մեծ հաջողությունների չէր հասել։ 1983-ի գարնանը ծանոթացել էր Վիկտոր Ցոյի հետ, մասնակցում է նրա հիմնած կինո ռոք խմբի փորձերին, օգնում է նրան ձայնագրությունների ժամանակ ու արդյունքում դառնում նրա ընկերը։ Ամիսներ անց Վիկտոր Ցոյը խմբի բաս-գիթառահարը դառնալու առաջարկ է անում։ Այդ օրից մեր հայրենակիցը կինոյի անփոխարինելի անդամ է, մինչև խմբի գործունեության ավարտը։ Կասպարյանի կատարման յուրահատուկ ոճը մեծապես նպաստեց ռոք լեգենդ դարձած կինոյի փառքի կտրուկ աճին։ Ցոյի անսպասելի մահից ու խմբի լուծարումից հետո Յուրին մի քանի տարով հեռացել էր բեմից։ Տարվել էր փիլիսոփայությամբ, կրոնով ու իզոտերիկայով։ 1996-ին միայն թողարկեց իր անհատական ալբոմը, որը կոչվում էր Վիշապի բանալիները։ Ավելի ուշ Ակվարիում խմբի նախկին ստեղնահար Սերգեյ Կուրյոխինը ներգրավեց նրան իր նոր փոփ մեխանիկա կոչվող նախագծի մեջ։ 2000-ի Նաուտիլուս Պամպիլիուսի հիմնադիր Վիչիսլավ Բուտուսովի հետ միասին Կասպարյանը ստեղծեց Յուպիտեր ռոք խումբը, որպես կոմպոզիտոր համագործակցում է Ալեքսեյ Ռակոմբոլի Stream Alphavit արտ խմբի հետ։ Երաժշտություն է գրել Տարոնավտիկա ու Արտիկուլյացիա կոնցեպտուալ նախագծերի համար։ 2010-ին դարձավ Սիմֆոնիկ կինո մեգանախագծի հիմնադիր։ 2007-ին ստեղծեց Chich Project Funked Disco խումբը, մասնակցում է Վիտալի Ցոյի որդու Ալեքսանդրի Ռոնին երաժշտական նախագծին։ 2004 թվականին Սանկտ Պետերբուրգում անցկացված հարցման արդյունքում Յուրի
Կասպարյանի անունը դասվել էր հյուսիսային մայրաքաղաքի 50 ամենահայտնի մարդկանց շարքին։ Պրոֆեսիոնալ երաժշտական կրթություն չունեք, ճարտարապետ եք կրթությամբ։ Բարձրագույն կրթական հաստատություն ընդունվելիս մասնագիտությունը ինձ համար երկրորդական էր։ Առաջնայինը բանակից խուսափելն էր։ Ընտրել էի այն ֆակուլտետը, որի ուսանողները բանակում չծառայելու իրավունք ունեին։ Ճարտարապետականում ես ընդամենը 1 տարի սովորեցի, ինձ հեռացրին վատ սովորելու պատճառով։ Չէի սովորում, քանի որ ամբողջ օրը մեր ուսանողական ռոք խմբի գործերով էի զբաղված։ Դա այն խումբն էր, որում նվագում էր նաև Վալերի Սողոմոնյանը։ Հենց այն շրջանն էր, երբ Վալերի Սողոմոնյանի հետ էինք ընկերացել, բայց նա ուրիշ խմբում էր նվագում, իսկ մեր խմբում էր այդ ժամանակ թմբկահար Օլեգ Բալինսկին, որը նվագում էր նաև Վիկտոր Ցոյի Պալատա նոմեր 6 ռոք խմբում։ Կարելի է ասել, որ ռոքը ձեզ խանգարեց ճարտարապետ դառնալ։ Ինձնից միևնույն է, ճարտարապետ դուրս չէր գա։ Ես դա գիտակցում էի ու մեծ հավակնություններ չունեի։ Երբ ինստիտուտից դուրս մնացի, ընդունվեցի մի տեխնիկում, որտեղից նույնպես բանակ չէին տանում։ Ընտրության չափանիշը կրկին նույնն էր, որ բանակ չտանեն։ Այո, աստված գիտի, թե ինչով պիտի զբաղվեի, եթե ավարտելուց հետո մասնագիտությամբ աշխատեի։ Ինձ ուղարկել էին ինչ-որ փակ գաղտնի ձեռնարկություն, այնտեղ պետք է աշխատեի, բայց բախտս բերեց, ես շատ անկեղծ ասացի, որ իրենց մոտ աշխատելու ցանկություն բացարձակ չունեմ ու համաձայնեցին ինձ ազատ թողնել, որ ինքնուրույն գործ գտնեմ։ Ու ինչ գործ գտաք ինքնուրույն։ Դե բոլոր այլ ընտրանքային ռոք երաժիշտների երազանքը կացայատունն է։ Շնորհակալ գործ է, մարդկանց տներն ես ջերմացնում, բայց գլխավոր առավելությունը այն էր, որ 1 օր աշխատելուց հետո 2 օր հանգստանում էիր, ու գլխիդ վերադաս չկար, որ քեզ հրամաններ տար ու պարտավոր լինեիր նրան ենթարկվել։ Ու մի առավելություն էլ, ունեիք տեղ, որտեղ կարելի էր խմբի փորձերը անել։ Ոչ, այնտեղ փորձ անել հնարավոր չէր, այնպիսի աղմուկ էր, որ չմտածեք, թե հեշտ գործ է, 5 մեծ կացա, որոնց պետք է մշտապես հետևես, լավն այն էր, որ գործը ավարտելուց հետո կարող էիր հանգիստ զբաղվել քո ուզած բաներով։ Վիկտոր Ցոյի հետ ինչպես ծանոթացաք։ Վիկտորի հետ ծանոթացրեց մեր ուսանողական խմբի թմբկահարը։ Կինոն այդ ժամանակ արդեն կար։ Այո, կարծեմ կինոն արդեն ստեղծվել էր։ Այսինքն դուք միացաք կինոին, երբ այն արդեն կայացած խումբ էր։ Խումբը նոր էր ձևավորվել ու մշտական կազմ դեռ չուներ։ Մեկը միանում էր խմբին, մյուսը հեռանում, այդ շրջանում էլ ես հայտնվեցի կինոյում։ Դուք հեշտ ընկերացաք Վիկտորի հետ։ Այսպես ասեմ, մենք ծանոթանալու օրից համակրում էինք իրար։ Միավորող բան կար, երկուսդ էլ կացայատանն էիք աշխատում։ Այո, երևի։ Վիկտորը ընդգծված առաջնորդ էր, թե դեմոկրատ։ Նա անկասկած առաջնորդ էր, բայց դա նրան բացարձակ չէր խանգարում նաև դեմոկրատ լինել։ Նա լսում էր ուրիշների կարծիքը ու հաշվի էր առնում այն։ Դուք ընկերներ էիք նաև աշխատանքից դուրս։ Այո, իհարկե, մենք իսկապես շատ մտերիմ էինք, ու հետո ինչ աշխատանքի մասին է խոսքը։ Մենք միասին չենք աշխատել, մենք միասին նվագել ենք, դրանք տարբեր բաներ են։ Հիմա դա արդեն աշխատանք են համարում։ Այո, հիմա այո, բայց այն ժամանակ կինոն մեզ համար շատ ավելին էր, քան պարզապես աշխատանքը, մեր կյանքի իմաստն էր։ Լեգենդար կինոն ռուսաստանյան ռոքի պատմության թերևս ամենահայտնի խումբն է։ Այն հիմնադրել էր 1982 թվականին այն ժամանակ քչերին ծանոթ պիտերցի երաժիշտ Վիկտոր Ցոյը։ Թիմը դեռ ձևավորման փուլում էր, երբ հիմնական կազմին միացավ Յուրի Կասպարյանը։ Մեր հայրենակիցը արագ կարողացավ իրեն դրսևորել ու շատ շուտով նրան արդեն ներկայացնում էին որպես խմբի նշանակությամբ երկրորդ դեմքը։
Choi առաջարկում էր Յուրին երգել, բայց նա սահմանափակվեց միայն գիտարով ու բեք վոկալով։ Թիմին Կասպարյանի միանալու շնորհիվ բարելավվեց նաև կոլեկտիվի տեխնիկական բազան։ Յուրի կինը, ամերիկացի պրոդյուսեր ու երաժիշտ Ջոաննա Սթինգրեյը, կինոյի համար իր հաշվին բացառիկ երաժշտական գործիքներ էր մատակարարում։ 80-ականների վերջերին կինոյի տղաները արդեն առաջին մեծության գերաստղեր էին։ Խմբի հիթերը հնչում էին ոչ միայն խորհրդային միությունում, այլ նաև աշխարհով մեկ։ Հայաստանում խումբը երբեք հյուրախաղերով չի եղել, սակայն երբ տղաները իմացան Սպիտակի ավերիչ երկրաշարժի մասին, անմասն չմնացին։ Նրանք Դանիայում բարեգործական համերգ տվեցին, որի ողջ հասույթը փոխանցեցին աղետից տուժածների հիմնադրամին։ Կինոն դառնալու էր խորհրդային առաջին ռոք խումբը, որը կարող էր իսկապես համաշխարային մակարդակ դուրս գալ։ 1990 թվականի աշնանը պետք է կայանար 3 մայրցամաքների 15 երկիր ներառող մեծ տուրնեն, սակայն այն չկայացավ։ Օգոստոսի 15-ին ձկնորսությունից վերադառնալիս Վիկտոր Ցոյը ավտովթարի ենթարկվեց։ Խումբը առանց առաջնորդի կազմալուծվեց։ Վիկտորի մահից հետո տղաները վերամիավորվեցին միայն մեկ անգամ՝ Վիկտորի չկատարված երգերի ալբոմը ավարտին հասցնելու նպատակով։ Место тепла делит стекла, вместо огня дым. Из сетки календаря выхвачен день. Красное солнце сгорает дотла, день догорает с ним. На пылающий город падает день. Наши сердца перемен требуют наши глаза. В нашем смехе и в наших слезах и в пульсации вен перемен. Мы ждем перемен. Shant Digital TV. Ներբեռնիր եւ դիտիր ամեն օր. Նորույթ շուկայում Ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Յուրի, կարող էր ստացվել այնպես, որ աշխարհը ձեր խմբի մասին այդպես էլ չիմանար։ Լինում են, չէ, հանճարեղ մարդիկ, որոնք պարզապես չեն նկատվում։ Կարող ենք ասել, որ տաղանդից բացի նաև բախտ էիք ունեցել։ Ոչ, ես բացառում եմ, որ կինոն կարող էր չնկատվել։ Վիտյան այնքան մեծ երաժիշտ էր, որ նրան հնարավոր չէր չնկատել։ Ունակիտեր սեփական գինը ու իսկապես ձգտում էր բարձունքների, արդար էր այն, որ նրա ղեկավարությամբ խումբը այդպիսի փառքի արժանացավ, օրինաչափ էր։ Ինչ եք կարծում, ինչպես կդասավորվեր Վիկտորի կյանքը, եթե նա հիմա մեզ հետ լիներ։ Դժվար է ասել։ Կարծում եմ նա նույն Վիկտոր Ցոյն էլ կմնար։ Կնկարահանվեր եւս մեկ տասնյակ ֆիլմերում, կգրեր ու կկատարեր եւս մի քանի տասնյակ հիասքանչ երգեր, համերգներով կշրջեր աշխարհով մեկ, կշարունակեր վայելել այն սերն ու փառքը, որին արժանի էր։ Միգուցե նա դրսևորեր իրեն նաև արվեստի ուրիշ բնագավառներում։ Վստահ եմ, որ ցանկացած ասպարեզում նա հաջողակ կլիներ։ Կինոխմբի գոյությունը առանց Վիկտորի չի էլ քննարկվել։ Ոչ։ Բայց դուք կինոյի եւս մեկ ալբոմ թողարկեցիք նրա մահից հետո։ Այդ ալբոմի երգերը գրեթե պատրաստ էին։ Վիկտորը նույնիսկ դրանց գործիքավորումն էր ավարտել։ Մեզ մնում էր միայն ավարտին հասցնել։ Այդքանը մենք առանց Վիկտորի կարող էինք անել, բայց ոչ ավելին։ Առանց Վիկտորի կինոն պատկերացնել հնարավոր չէր։ Խմբի տղաների մի մասը կորավ հորիզոնից, ոչ բոլորի մոտ անհատական կարիերան հաջողվեց։ Դուք ինչպես շարունակեցիք ձեր քայլերը կինոյից հետո։
90-ականներին համագործակցում էի Վիշապի բանալիները խմբի հետ։ Հետո ձայնագրեցի ու թողարկեցի գործիքային երաժշտության մեկ ալբոմ։ Հետո Վիչեսլավ Բուտուսովի հետ կոնցեպտուալ երաժշտության երկու ալբոմ թողարկեցինք։ Այնուհետև Բուտուսովի հետ մեր համագործակցությունը շարունակվեց Յուպիտեր խմբում, որում 15 տարի աշխատեցինք միասին։ Ինչու որոշեցիք բաժանվել? Դե, ամեն ինչ ունենում է սկիզբ ու վերջ։ Նույն մարդկանց հետ անվերջ աշխատել հնարավոր չէ։ 15 տարի մի կոլեկտիվի կազմում Սլավայի համար ռեկորդ էր։ Յուրի, Ռուսաստանի ռոք երաժշտությունում հայերը հետք թողել են։ Հիշենք Ստասնամինին իր ցվիտի խմբով, Արմեն Գրիգորյանի կրիմատորի խումբը, Հովանես Մելիքփաշայևին, ով Մաշինը Վրեմենի պրոդյուսերն է եղել։ Դուք նրանց հետ առնչվել եք, միասին աշխատել եք։ Մակերեսային ծանոթություն եմ ունեցել միայն, փառատոններում ենք հանդիպել հիմնականում, այսպես ասեմ, իրար ճանաչում ենք, բայց միասին աշխատելու առիթ չի եղել։ Պատմեք սիմֆոնիկ կինո նախագծի մասին։ Նախաձեռնողը մեր կոմպոզիտոր Իգոր Վդովինն էր, նա պատվեր ուներ, պատվիրել էին կինո խմբի ստեղծագործությունների սիմֆոնիկ մանրապատումներ անել, լավ էր ստացվել, հետո լավ արձագանքներ եղան, որոշեց շարունակել, կինո խմբի տղաներից միայն ինձ հրավիրեց, ստացվեց այնպես, որ ես դարձա մենակատար։ Սիմֆոնիկ կինո նախագծի առաջին համերգը կայացավ 2010-ի դեկտեմբերին։ Վիկտոր Ցոյի երգերը սիմֆոնիկ նվագախմբի ու Յուրի Կասպարյանի կիթառային մենակատարությամբ ներկայացնելու գաղափարը ծնվել էր 20 տարի առանց Ցոյի մեծ փառատոնից հետո։ Կոմպոզիտոր Իգոր Վդովինը կիսվել էր իր մտքով Կասպարյանի ու Վիկտորի հորթու Ալեքսանդրի հետ։ Գաղափարակիցների տանդեմի արդյունքում ծնվեց ռուսաստանյան ռոքի պատմության մեջ նմանը չունեցող մի մեգա նախագիծ, որը արդեն 9 տարի է, ինչ չի սպառում իրեն։ Ծրագրի պրոդյուսերը Ալեքսանդր Ցոյն է, նա շոուի համար մշակած տեսալույսային բացառիկ էֆեկտների հեղինակն է։ Նախագիծը իրականացվում է ռուսաստանյան տարբեր սիմֆոնիկ նվագախմբերի հետ, ամփոփող է միայն մենակատարն ու կինոյի անմահ երաժշտությունը։ Սիմֆոնիկ կինոն խումբ է թե նախագիծ։ Նախագիծ է, բայց քանի որ այն արդեն կայացել է, ունի կայուն երգացանք, կարելի է այն նաև ձևավորված կոլեկտիվ ընկալել։ 10 հոգուց բաղկացած մշտական թիմ ունենք։ Իսկ սիմֆոնիկ նվագախմբերը տարբեր են։ Այո, տարբեր նվագախմբերի հետ ենք աշխատում։ Հայ այսօր օրինակ Պետերբուրգի նվագախմբերից մեկի հետ եմ համերգ տալու։ Ստուգված մարդիկ եմ։ Ես քիչ առաջ ներկա էի ձեր փորձին, երաժիշտները այդպիսի հաճույքով էին աշխատում, որ ինձ թվաց, իրենք են պատրաստ փող վճարել, միայն թե իրենց թույլ տան այդ երաժշտությունը կատարել։ Այո, այո, ճիշտ դիտարկում է, հրաշալի երաժիշտներ են ու շատ ճիշտ ընկալում ունեն, ինձ էլ շատ հաճելի է նրանց հետ աշխատելը։
Այս նախագծում դուք համագործակցում եք ցոյ կրտսերի հետ։ Իհարկե ճիշտ չէ որդիներին հայրերի հետ համեմատելը, մանավանդ հանճարե հայրերի հետ։ Այնուամենայնիվ, ինչ կասեք Ալեքսանդրի մասին։ Ալեքսանդրին շատ եմ սիրում։ Մենք ընկերություն ենք անում, այդքանով սահմանափակվեմ։ Ուրիշ ինչ նախագծերում եք ներգրավված։ Մի վինտաժային նախագիծ ունենք։ Դմիտրի Գուրյանովի երաժշտությունն ենք կատարում։ Ակումբային գործիքային երաժշտություն է։ Հիմա այդ նախագիծն ենք զարգացնում։ Վաղվա ձեր օրը ինչպես եք պատկերացնում։ Չգիտեմ, ամեն ինչ իր հունով զարգանում է։ Նոր նախագծեր կլինեն, նոր երաժշտություն կլինի նոր երաժիշտների հետ համագործակցությամբ։ Այսպիսին է երաժշտի կյանքը։ Իսկ հետո կծերանամ ու կմահանամ։ Դե դրանից առաջ դեռ շատ բան ունեք անելու։ Յուրի, Հայաստանում երբևէ եղել եք։ Մի քանի անգամ եղել եմ Հայաստանում, բայց համերգներով ընդամենը մեկ անգամ եմ եղել։ Յուպիտեր խմբով համերգի էինք հրավիրված։ Երևանում բանկերից մեկի շնորհանդեսին ենք նվագել։ Ես որպես Հայաստանի հետ ինձ կապող խորհրդանիշ տանը պահում եմ այն դուդուկը, որը Երևանում եմ գնել։ Հայաստան այցելելիս զգում եք, որ նախնիների հայրենիքում եք։ Ես միշտ անհանգիստ եմ Հայաստան այցելելիս։ Ինչ-որ բան զգում եմ, ուրախ կլինեմ Հայաստան գալու նոր առիթների համար։ Շատ կուրախանամ, եթե սիմֆոնիկ կինո նախագծով Երևան գալու հնարավորություն ստեղծվի։ Մենք շատ ենք ուզում, որ Երևանում էլ մեզ լսեն։ Ես հույս ունեմ, որ այս հաղորդումը կմոտեցնի երևանյան ձեր համերգի օրը։ Հենց դա եմ ձեզ մաղթում, ուրախ կլինեմ հանդիպել Երևանում։ Հայաստանից առանց կոնյակի գալը հանցագործություն կլիներ, բայց սա սովորական կոնյակ չէ, առաջինը այն արցախյան է։ Երկրորդը արտադրվել է Մադատավ ընկերության կողմից ընդամենը 100 օրինակով, հատուկ մեր հաղորդման հերոսների համար։ Այն այդպես էլ կոչվում է Աշխարհի հայերը։ Դուք այդ 100 աշխարհի հայերից մեկն եք։ Համերգից հետո նշեք հաջողությունը։